մենք Էրեբունի մոլում ենք, առաջին անգամ ենք այստեղ եւ ներկա ենք գտնվելու Global Beauty թվով արդեն 10-րդ սրահի բացման շնորհանդեսին։ Global Beauty վարսահարդարման պարագաների մասնագիտացված խաղ սրահների ցանցը արդեն 20 տարի առաջատարն է իր ոլորտում եւ հիմա հրավիրում է նաեւ իր նոր սրահ։ Բյութի 10-րդ մասնաճյուղն ենք այսօր բացում, բացումը տեղի ունենում Էրեբունի մոլում, նորաբաց, մասնաճյուղերը 10 են, Ռիո մոլում ունենք նաև մասնաճյուղ, Էրեբունի մոլում և Շիրակ մոլում, մոլային մասնաճյուղերի մասին է խոսքը, մասնաճյուղեր ունենք Հայաստանի քաղաքներից Էջմիածնում, Գյումրիում և Աշտարակ քաղաքում, ունենք նաև Island Rank, այսինքն առցանց գնումների հնարավորություն, globalbeauty.am կայքով կարող են, ինչպես նաև Facebook-յան, Instagram-յան էջերն են բավականին ակտուալ եւ ակտիվ։ Global Beauty-ն մասնագիտացված խանութների ցանց է, որը որ ներկայացնում է մազերի խնամքի պարագաներ, մարմնի խնամքի նյութեր, պարագաներ, վարսահարդարման հետ կապված առասարակ աշխարհում հայտնի հանրահայտ բրենդերի ներկայացուցիչն ենք Հայաստանում, ինչպես նաև ունենք սպա սրահների, վարսահարդարման սրահների համար նախատեսված կահույք եւ տեխնիկա, ներկայացնում ենք նաեւ մատնահարդարման պարագաներ, առհասարակ այն ինչ որ կապված է գեղեցկության հետ եւ կարգախոսն էլ դրա հետ կապված է, գտեք մայքի ձեր չափանիշն այստեղ, այսինքն գեղեցկության հետ կապված անհրաժեշտ աքսեսուարները գտնենք մեկ տեղում Global Beauty-ում, Global Beauty-ն առհասարակ չի ներկայացնում թուրքական ապրանքանիշեր, մենք համագործակցում ենք հիմնականում եվրոպական ընկերությունների հետ, տալիս ենք նաեւ երաշխիք ապրանքատեսականու համար, սիրով հրավիրում ենք բոլորին Global Beauty-ի բոլոր մասնաճյուղերը, այժմ այսօր Էրեբունի մոլի մասնաճյուղ նորաբաց, բոլորին սիրով սպասում ենք։ Ես իհարկե սենց ամենա սրտաչափ, ամենաուժեղ ձևով եմ շնորհավորում, որովհետև Անիկոն իմ շատ սիրելի աղջիկն է, ու ես մենակ շնորհակալ եմ ուգո, որ սենց լավ Global Beauty ունենք, ու առհասարակ այն խնամքի միջոցները, որ իրենք են ներկայացնում, լավ կլինի, որ բացվեն, այնոր ամենուր է 20-րդ, 30-րդ մի խոսքով շատ մասնաճյուղեր մեր Անիկոյն ու Global Beauty-ին, շնորհավորում եմ։ Կարծում եմ Հայաստանում սա մեծ ձեռքբերում է ունենալ նմանատիպ խանութ սրահ նորաբաց մոլում եւ ներկայացնել 30-ից ավելի աշխարհահռչակ բրենդեր մեկ հարկի տակ։ Միայն գոհ եմ իրանց սպասարկումից, իրանց ամեն ինչից, մի խոսքով որակը իդեալական է, ներկերը շատ լավն են, շամպունները, բալզամները, ամեն ինչը շատ լավն են։ Ես ինքս մշտական այցելու եմ Global Beauty-ին, շնորհավորում եմ տնօրինությանը եւս մեկ խանութի բացման կապակցությամբ։ Ֆիրմաներից շատ-շատ գոհ եմ, իտալական ֆիրմաներից եմ օգտվում։ Բավականին վաղուց համագործակցում ենք իրենց հետ, միշտ որակյալ, ամեն ինչ, շատ ուրախ եմ իրենց համար ու բազմաթիվ նոր մասնաճյուղերի բացումը ցանկանում եմ։ I want you to get to the right.